Լոս Անջելեսից հորիզոնի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Newsroom լրատվականը, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ստուդիայում աշխատում է Վրույր Թադևոսյանը։ Այսօրվա մեր հատուկ թողարկումն ամբողջությամբ նվիրված է Արցախի 44-օրյա պատերազմին ու դրա տարելիցին։ Ուղիղ 1 տարի առաջ այսօրը աշխարհի հայության զարկերակը կանգ առավ։ Սեպտեմբերի 27-ը մեր պարտության օրն է, մեր կորուստների, մեր մեկուսացման, մեր ամոթի օրն է։ Մենք մեզ կորցրինք, մենք մեզանով կորսվեցինք ու միայնակ մնացինք թուրք-ադրբեջանական ահաբեկչական հարձակումների դեմ։ Ահաբեկիչների ու ժամանակակից ռազմական տեխնիկայի դեմ հանդիման միայնակ կանգնած մնաց մի ամբողջ սերունդ, որը նոր էր չափահաս դարձել։ Արցախյան երկրորդ պատերազմը, որը տևեց 44 օր, ըստ պաշտոնական տվյալների խլեց 3781 մարդու կյանք։ Մինչև օրս ադրբեջանական գերության մեջ կան դեռ հայեր, վերադարձել են ընդամենը 108-ը։ 253 անձի կյանք համարվում է անհայտ։ Ադրբեջանը հրադադարի հաստատումից հետո այսօրվա դրությամբ պաշտոնապես հայտարարել է 2907 զոհվածի մասին։ Այսօր, 1 տարի անց, անկատար են շարունակում մնալ գերիների վերադարձի եւ հաղորդակցության ուղիների բացման դրույթները։ Բաքուն պնդում է, թե վերադարձրել է բոլոր գերիներին, ադրբեջանական բանտերում պահվող տասնյակ հայազգի քաղաքացիներին անվանելով ահաբեկիչներ։ Հայկական կողմն էլ հաղորդակցությունների ուղիների բացման մասին խոսելի շեշտում է, թե միջանցքի հարց չի քննարկվում, կա ապաշրջափակման հարց։ Այս պատերազմը մերօրյա ամենահակասական միջանձնային ու միջազգային թշնամանքի սրման պատճառ է դարձել։ Մենք բաժանվել ենք, մասնատվել ենք, մենք մեղավորներ ենք փնտրում, մի կողմը մեղադրում է, մյուս կողմը դեռ շարունակում է մեղքի պատճառները որոնել։ Մեջտեղում եռաբլուրի վեհ ու արյունոտ բարձունքն է ու կրկին մենք միայնակ ենք։ Մենք պարտվել ենք ու ոչ թե պարտվել ենք այն ժամանակ, երբ մարտի դաշտում մնացել էինք անզոր թշնամու ահաբեկչական հարձակումների դեմ, այլ պարտվել ենք այն ժամանակ, օրինակ, երբ չտեսնելու էինք տալիս, թե ինչպես է Ադրբեջանը տիեզերք բարձրացնում իր արբանյակները։ Դրանով նա հետո պիտի հաղթողի դիրքերից խոսեր, Ազերկոսմոսի 3 արբանյակները 44-օրյա պատերազմի օրերին գետնից 1.5 մետր մոտարկումից բարձրորակ պատկերներ են հաղորդել հրետանուն եւ անօդաչու թռչող սարքերին։ Դրանք էլ ճշգրիտ հարվածել են հայկական նշանակետերին, վերացնելով մարդուժը եւ զինտեխնիկան։ Մենք պարտվել ենք նաև այն ժամանակ, հարգելի հեռուստադիտողներ, երբ չտեսնելու էինք տալիս այն բարձրունքների ու լեռնագագաթների կորուստը, որոնք ըստ էության մեր պետության բնական պաշտպանական միջոցներն են։ Այս մասին մենք մանրամասներ դեռ ներկայացնելու ենք առաջիկայում, մեր ստեղծագործական թիմը պատրաստում է հատուկ նախագիծ, որով ցույց ենք տալու պատերազմի մեր կորուստները, որ ել ավելի մեծ կարևորություն ու հետևանքներ են ունենալու։ Մենք ցույց ենք տալու, թե ինչ ողբերգության առաջ է կանգնած աշխարհի հայությունը, բայց եւ առաջին հերթին Հայաստանի Հանրապետությունը։ Այս ամենի մասին մանրամասնորեն կխոսենք հաջորդ թողարկումների ընթացքում, իսկ հիմա մեկ դրվագ ներկայացնում եմ ձեր ուշադրությանը։ Պատերազմի ժամանակ կամ պատերազմի հետևանքով մենք Արցախի բազմաթիվ ռազմավարական նշանակության հատվածներ տվեցինք թշնամուն։ Սա Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սահմանային գիծն է։ Սա արդեն պատերազմից հետո հետպատերազմյան քարտեզն է։ Եվ Արցախից մեզ է մնացել ընդամենը այս կտորը, մոտ 3100 քառակուսի կիլոմետր։ Առավել շատ լեռնագագաթներ, ահա այս հատվածում են, գիտեք, Քարվաճառի շրջան, այստեղ է Մռավ լեռը, այստեղ են Օմարի բարձունքները, ահա այս հատվածում են։ Սրանք մեր պետականության, մեր անվտանգային համակարգերի կարևորագույն մասն էին կազմում, որովհետև այստեղով որևէ նորմալ ճանապարհ գոյություն չունի։ Եվ սրանք բնական պատնեշ են մեզ համար, եւ մյուս կարևոր լեռնագագաթը, որը
մեզ համար փաստացի, երբ հանձնեցինք թշնամուն, իդեպ պատերազմի ժամանակ մենք դա ամեն կերպ պահել էինք, բայց պատերազմից հետո պարզապես նվեր տվեցինք թշնամուն։ Խոսքը ահա այս հատվածի մասին է, սա Հադրութի շրջանի մեջ է մտնում, Հադրութի ինչպես մենք ասում ենք կատարո կամ դիզափայտ մոտավորապես 3000 մետր բարձրությունի 2713 եթե չեմ սխալվում։ Ահա այս հատվածում է։ Ուրեմն ինչու է դա մեզ համար առանձնահատուկ կարևոր եւ ինչու է դա Ադրբեջանի համար առանձնահատուկ կարևոր։ Տեսեք, ահա այստեղ Շուշի քաղաքն է։ Այստեղ դիզափայտն է։ Դիզափայտից ամբողջությամբ տեսանելի է ինչպես Արցախի դեպի հյուսիս Շուշի, Ստեփանակերտ հատվածները, Հադրութը, Մարտունին, Սյունիքի մարզի հսկայական հատվածներ, այնպես էլ ամբողջ Իրանի հյուսիսային շրջանները, այսինքն Արաքսի հովիտը ամբողջությամբ դիզափայտից, ահա այս հատվածից տեսանելի է։ Եթե դիզափայտը մնում էր մեր հսկողության տակ, իսկ պատերազմից հետո դիզափայտը մնացել էր մեր հսկողության տակ, ապա որևէ խնդիր մենք չունեինք, որպեսզի ադրբեջանական կողմի համար կամ այսպես ասենք ադրբեջանական կողմը մեզ համար վերահսկելի լիներ։ Հայաստանի Հանրապետությունը հիմնականում սնվում է Արցախից սկիզբ առնող ջրային պաշարներից։ Արցախից սկիզբ առնող աղբյուրները հիմնականում լցվում են Սևանալիճ, հիմնականում ահա այս հատված, Որոտան եւ այլն, այսինքն Հայաստանի Հանրապետությունն ինքը գրեթե 80%-ով եւ Արցախը գրեթե 100%-ով սնվում է Խարվաճարի ահա այս հատվածներից սկիզբ առնող ջրային պաշարներից։ Մասնավորապես 4 խոշոր գետեր են սնում Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը։ 4-ն էլ սկիզբ են առնում ահա այստեղից։ Այստեղից է սկիզբ առնում 4 խոշոր գետ, որոնք են երկուսը գալիս են դեպի Հայաստանի Հանրապետություն։ Երկուսը, տեսեք, մեկը Արփա գետն է, որ գալիս է դեպի Ջերմուկ, Ջերմուկից մեկը թափվում է Ջերմուկի Կեչուտի ջրամբար, ապա հոսում է դեպի Եղեգնաձորի կողմը, Արենիի կողմը, բայց Կեչուտի ջրամբարից Արփա-Սևան թունելով, ջրատարով հոսում է մինչև Սևանալիճ։ Եվ մենք գիտենք, որ Արփա-Սևան ջրատարը Սևանա լճի հիմնական գլխավոր սնուցող երակն է։ Եվ մենք գիտենք, որ Սևանալիճն էլ արդեն սնուցում է, Հրազդան գետով սնուցում է ամբողջ Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ հաջորդ գետը, որ լցվում է Հայաստանի Հանրապետություն եւ սկիզբ է առնում Խարվաճարից, ելի այստեղից Որոտան գետն է։ Որոտանը թափվում է այսպես գալիս Սյունիքի մարզով, գալիս մինչև այստեղ է հասնում Խոդաաֆերինի ջրամբար է թափվում։ Եվ այս ամբողջ իր ճանապարհին Որոտան գետը սնուցում է ամբողջ Վայոց ձորի եւ Սյունիքի մարզերը։ Հասկանում եք, չէ՞, ինչպիսի կարևոր կենսական նշանակություն ունի Որոտան գետը Հայաստանի Հանրապետության հարավային շրջանների համար։ Մյուս երկու գետերը, մեկը Թարթար գետն է կամ մեր հայկական Տրտու գետը, որը էլի սկիզբ է առնում այստեղից, այսպես գալիս, սնուցում է այս ամբողջ Խարվաճարի շրջանը, հասնում է այստեղ թափվում է Սարսանգի ջրամբար, որը Հայաստանի հայկական տիրապետության տակ գտնվող խոշորագույն ջրամբարներից մեկն է, այստեղ 511 միլիոն խորանարդ մետր ջուր կա, եւ իհարկե այստեղից սնուցում է ամբողջ Արցախի, եթե չեմ սխալվում 70-ից 80%-ը, ինչով է սնուցում ոռոգման ջրով, նաև այստեղ հիդրոէլեկտրակայաններ կան, այստեղից է էլեկտրաէներգիա արտադրվում այս ջրամբարի շնորհիվ, ապա այստեղ կան նաև հանքարդյունաբերություն, բազմաթիվ այստեղ տնտեսությունը այստեղ հզոր է։ Այստեղից էլ արդեն թափվում է դեպի Մատաղիսի ջրամբար եւ հոսում է դեպի Ադրբեջանի կողմը։ Եվ մյուս գետը Խաչենագետն է, որ այսպես գալիս է եւ սնում է իր ճանապարհին ամբողջ Արցախի կենտրոնական շրջանները։ Խաչենագետի վրա կան մի քանի ջրամբարներ, եւ այդ ջրամբարները եւս կարեւոր նշանակություն ունեն Արցախի տնտեսության, ընդհանրապես Արցախի ջրային անվտանգության համար։ Մենք կորցրինք այս 4 խոշոր գետերի ակունքները, իսկ ակունք կորցնելը ռազմավարական շատ մեծ խնդիր է, որովհետեւ ամեն ինչ թշնամին կարող է անել։
Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետևանքների, հումանիտար հետևանքների վերացման վերաբերյալ բանաձև է ընդունել Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովը, որտեղ նշվում է եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը 2001 թվականի հունվարին Եվրոպայի խորհրդին անդամակցելով պարտավորվել են հակամարտությունը կարգավորել բացառապես խաղաղ միջոցներով, 2020 թվականի 6 շաբաթյա պատերազմը հետևաբար այդ պարտավորությունների խախտում է եւ պետք է պատշաճ արձագանք ստանա Եվրոպայի խորհրդի կողմից։ Վեհաժողովը գտնում է, որ եռակողմ հայտարարության 8-րդ հոդվածի հստակ նպատակը բոլոր կալանավորված անձանց փոխանակումն է, անկախ կողմերից մեկի կամ մյուսի կողմից վերագրվող կարգավիճակի տարբերության, խորապես մտահոգված է շուրջ 30 հայերի ճակատագրով, որոնց ենթադրաբար տեսել, նկարահանել կամ լուսանկարել են գերության մեջ եւ նրանց ներկայից գտնվելու վայրի մասին որևէ տեղեկատվության բացակայությամբ։ Վեհաժողովն անհանգստացած է այն պնդումներից, որ այս անձին ենթարկվել են հարկադիր անհետացման եւ հնարավոր է սպանվել են։ Բանաձևը կոչ է անում Ադրբեջանի իշխանություններին արագացնել հետաքննությունն այս հարցի շուրջ եւ համապատասխան տեղեկատվություն տրամադրել մարդու իրավունքների Եվրոպական դատարանին եւ Հայաստանին, ինչպես նաեւ ազատ արձակել մնացած բոլոր գերիներին եւ առանց հետաձգման վերադարձնել նրանց Հայաստան։ Ադրբեջանի նախագահն էլ հայտարարել է, որ Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի փոխվարչապետերի մակարդակով եռակողմ խմբի աշխատանքը վերսկսվելու է հոկտեմբեր ամսին։ Նրանք նորից հանդիպելու են, մեջբերում եմ Ալիևին, կարծում եմ, որ այդ խումբը կարևոր ձևաչափ է, չնայած արդյունքներ չկան, բայց շփում կա։ Տվյալ իրավիճակում շփումը անհրաժեշտ գործիք է եւ շատ հարցեր կարող են լուծվել այդ շփումների միջոցով, նշել է նա։ Հիշեցնեմ, որ աշխատանքային խումբը, հարգելի հեռուստադիտողներ, իր աշխատանքը դադարեցրել էր ըստ էության հայաստանյան պատվիրակության պատճառով այն բանից հետո, երբ մայիսի 12-ին ադրբեջանական զինված զորքերը ներխուժել էին արդեն Հայաստանի Հանրապետության տարածք, ապա նաև հայտարարել էր, որ բանակցությունները կվերսկսվեն, եթե ադրբեջանական զինուժը դուրս գա Հայաստանի տարածքից եւ վերադարձնի հայաստանցի գերիներին։ Թեև ադրբեջանցի զինծառայողները մինչև այսօր շարունակում են մնալ Հայաստանի Հանրապետության տարածքում, այնուամենայնիվ տասնյակ ռազմագերիների առկայության պարագայում էլ Հայաստանը, ինչպես հասկանում ենք, փոխվարչապետերի մակարդակով վերադառնում է բանակցային սեղանի շուրջ։ Թե ինչ կլինի այս ամենի շարունակությունը, մենք կհետևենք եւ կներկայացնենք ձեզ, բայց սրան զուգահեռ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն էլ մանրամասներ է ներկայացրել Ռուսաստանի նախագահի հետ սպասվող առաջիկա հանդիպումից։ Էրդողանը հայտնել է, որ Պուտինի հետ տետատետ ձևաչափով է լինելու հանդիպումը առանց պատվիրակությունների։ Ռուս վերլուծաբաններն ու ռուսական պարբերականներն էլ նշում են Բաքու, Երևան, Մոսկվա եւ Անկարա փակ կուլիսների հետևում ընթացող շշուկով հարաբերություններից հետո, այնուամենայնիվ սպասելի է, որ մի օր հանկարծ տեղեկատվություն կտարածվի այն ամենի մասին, որ Զանգեզուրի միջանցքի բացման աշխատանքները վերսկսվում են ու նաև հնարավոր է Փաշինյան ու Էրդողան ջերմ հանդիպում լինի առաջիկայում։ Այս ամենի մանրամասները կրկին կներկայացնենք մեր հաջորդ թողարկումների ընթացքում։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, ստուդիայում աշխատում է Վրույթ Թադևոսյանը, հեռարձակման վահանակի մոտ Լևոն Մարտիրոսյանն է։ Մնացեք խաղաղությամբ, մինչ նոր հանդիպում։ Տարիների ընթացքում ձեռք եք բերում սեփականություն, կուտակում եք մեծ գումարներ, իսկ մտածել եք, թե ինչ է լինելու դրանց հետ ապագայում։ Լավագույն որակավորում ունեցող իրավաբան Մարիա Պրիմուշկոն իր բազմամյա հաջողակ փորձով կօգնի ձեզ ժառանգության փոխանցման, կտակ կազմելու եւ ձեր ունեցվածքն ապահով պահելու հարցում։ Estate planning, bankruptcy, personal injury եւ այլ իրավական հարցերով դիմեք MVP Law Group։ Ձեր ընտանիքի ապագան կախված է այսօրվա կայացրած որոշումից։ 818 788 7881 Արեգս ոնց եմ ուզում ձերքդ բռնել։ Հայաստանն ավելի մոտ է դարձել HiPost-ի հետ։ Ուղարկիր ծանրոց Հայաստան շահավետ պայմաններով, վճարելով ընդամենը $4 1 ֆունտի համար։
Ամերիկայի ցանկացած նահանգից առաքիր ծանրոցդ հայփոստի Լոս Անջելեսի գրասենյակ, իսկ մենք կհասցնենք այն Հայաստան, քո հարազատի տուն։ $4 ֆունտի համար եւ ծանրոցդ Հայաստանում է։ Հայփոստ, քո մարդիկ ամենուր։ Հայաստանում ամեն 7-րդ ընտանիք տառապում է անպտղությամբ։ Եթե մեզանից յուրաքանչյուրը գիտակցի իր դերն ու ուժը հասարակության մեջ, հասկանա, որ իր թեկուզ ամենաչնչին հանգանակությունը կգումարվի իր նման մտածող միլիոնավոր մարդկանց հանգանակություններին։ Մենք կարողանանք ստեղծել մեր երազած պայմանները մեր երկրում։ Հայ ասոցիացիայի հայ մանուկ ծրագիրն արդեն ապացուցել է, որ հնարավոր է լինել միասնական։ Ինչպես? Շատ հեշտ, Հենց քո տված ամսական $1 նույնիսկ կօգնի որ մեկ երեխա լույս աշխարհ գա։ գաղափար։ Միասնություն, Հոգատարություն։ Այս 3 բաղադրիչներով ենք մենք առաջնորդվում եւ դրա պտուղները քաղում ենք բոլորս։ Simple Steps բարձրակարգ պտղաբերական կենտրոնն առաջարկում է լավագույն բուժսպասարկումը նրանց համար, ովքեր ցանկանում են սուրոգատ մայր դառնալ կամ ձվաբջջի դոնոր լինել։ Մենք հասանելի ենք շուրջօրյա, ունենք նույնիսկ բուժքրոջ անհատական այցելություն։ Սա աննախադեպ մոտեցում է, որպեսզի վստահ լինենք, որ ձվաբջջի դոնորներն ու սուրոգատ մայրերը ապահով են, առողջ եւ անվտանգ։ Մենք նաեւ բարձր ենք գնահատում ձեր աշխատանքը։ 818 747 3198 Simple Steps Fertility Glendale Adventist Ակադեմիան ընդունելության է հրավիրում նախադպրոցականից մինչև ավագ դպրոցի բոլոր երեխաներին։ Քրիստոնեական այս մասնավոր դպրոցում ձեր երեխաները կստանան գերազանց բազմակողմանի գիտելիքներ շնորհիվ բարձր որակավորում ունեցող ուսուցիչների։ Նոր աշակերտների ընդունելության համար գործում են հատուկ զեղչեր, ավանդական արժեքներով սիրառատ ընտանեկան մթնոլորտ, կրթական գերազանց որակ, ապահով միջավայր Glendale-ի հենց սրտում։ Գրանցվեք հիմա, ստացեք զեղչերը։ Glendale Adventist Ակադեմիա։ Հարգելի հայրենակիցներ, Salad Master ընկերությունը նախաձեռնել է յուրահատուկ ակցիա, որի շրջանակներում դուք հնարավորություն կունենաք շատ հարմար պայմաններով ձեռք բերելու կարճ ժամանակում արդեն իսկ աշխարհահռչակ դարձած Salad Master ապրանքանիշի սրճեփը։ Այն դարձավ իսկապես սիրված եւ պահանջված, որի շնորհիվ սպառողը վայելում է սուրճի համը նորովի։ Շտապեք օգտվել այս բացառիկ հնարավորությունից եւ դուք եւս կսկսեք վայելել սուրճն իր իրական բույրով եւ համով։ Salad Master, լավագույնը ձեզ եւ ձեր սիրելիների համար։